Unit 1C, միավոր 1C, practice reading, բաժվենք ընթերցանության մեջ, practice the sound, բաժվենք հնչյուններում. A տառը, անգլերենում կարող է հնչել A, սա A հնչյունի պատկերն է տրանսկրիպցիայում, կամ A, որ դեպքերում է A տառը հնչում A. Երբ կա այսպես կոչված պայմանական բաց վանք, ուշադրություն դարձրեք բառերի այս շարքերին, դրանք բոլորը ավարտվում են i տառով, սա համր i է, չի հնչում, բառը ունի երկու ձայնավոր, բայց միավանք բառ է, վերջի i-ն համր է, բայց դրա շնորհիվ հիմնական վանքի ձայնավորը հնչում է այնպես, ինչպես տառի անվանումն է, a տառը հնչում է a. Made, պատրաստել բայի անցյալ ժամանակն է. Mate, զույգ, ընկեր. Make, պատրաստել. Blame, մեղադրանք. Ape, կապիկ. Sake, իսիրո, ինչ-որ մի բանի, հանուն սիրո. Lake, լիճ. Ale, գարեջուր. Pale, գունատ. Name, անուն, late, ուշ, sale, զեղչված վաճարկ. Էյ տարը հնչում է ը, միավանք կարճ բառերում, որոնք ավարտվում են բաղաձայնով, սրանք փակ վանք են կոչվում. Man, մարդ կամ տղամարդ, van, միկրոավտոբուս, բեռնասայլակ, bed, վատ, plan, ծրագիր, land, հող, երկիր, sand, ավազ, stamp, դրոշմակնիկ, map, քարտեզ, fat, գեր, lamp, lamp, lead, ջահել տղա, hat, գլխարկ. Study the words, սովորենք բառերը. Again, նորից, a bus stop, ավտոբուսի կանգար, to wait, սպասել, to wait for, սպասել ինչ-որ մեկին կամ ինչ-որ բանի, to have a shower, ցնցուղ ընդունել, to leave, մեկնել կամ դուրս գալ ինչ-որ տեղից, to leave for, դուրս գալ ինչ-որ տեղ գնալու համար, a lot of, շատ, lots of, դարձյալ, շատ, on time, ժամանակին, to get to, հասնել, to be angry, զայրացած լինել.